Հոգեկան առողջության պահպանման, վերականգնման և խնամքի ծառայությունները կմատուցվեն նոր պայմաններում։ Հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնի առաջին բուժական մասնաշենքի վերակառուցման աշխատանքները ավարտական փուլում են, կշահագործվի մոտ 3 ամսից։ Առաջին մասնաշենքի 2 հիմնական բուժական բաժանումներ կսկսեն աշխատել, կսկսի աշխատել նաև երրորդը զինակոչիկների փորձակնության բաժանումը իր առանձին մուտքով եւ կսկսի աշխատել ընդունարանը նոր ուրեմն իր գործառույթներով։ Խաչատրյանը ընդգծում է, կենտրոնի հիվանդասենյակները շատ մեծ էին, 12-13 մահճակալ էր տեղավորվում, ինչը բարդություններ էր առաջացնում։ Այժմ դրանք նախատեսված են 3 հոգու համար։ Նախկինում մեր հիվանդանոցում հիվանդասենյակներ դեռ չեն ունեցել, բաց է եղել ամբողջությամբ։ Հիմա լինելու դեռներ, որտեվ հիվանդասենյակը դա անձնական տարածք է, դա հիվանդների անձնական տարածք է, բացի սրանից մենք ունենալու ենք նաև յուրաքանչյուր հիվանդ ունենալու է իր պահարանը, կողպեքով փակվող։ Դուրը չի կողպվելու, իսկ փոքր պատուհանը թույլ է տալու վերահսկողություն իրականացնել, իսկ հիվանդասենյակներում ամուր նեղ պատուհաններ են առանց ճաղավանդակների։ Սա լինելու է հիվանդների, պացիենտների համար հատուկ համակարգչային սենյակ։ Համակարգիչները ծառայելու են նրանց ընդհանուր զարգացմանը, հանրային կյանքին ինտեգրմանը, կգործի նաև ֆիզիկական զսպման առանձին սենյակ։ Եվ այդտեղ շատ սահմանափակ ժամանակով կատարվում է ծայրահեղ, ուրեմն վիճակում գտնվող և այլ միջոցների անօգտակար լինելու պայմաններով ֆիզիկական զսպում։ Կենտրոնում այս պահին շուրջ 400-ը անձ է բուժվում, կհիմնանորոգվեն նաև կենտրոնի մյուս մասնաշենքերը։ 2021-ից մեկնարկած շինաշխատանքները նախատեսում են ավարտին հասցնել մինչև 2025 թվականը։ Կենտրոնի վերակառուցման նպատակով պետական բյուջեից հատկացվել է շուրջ 5 միլիարդ դրամ։ Նարեվ Օսկանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։